Լուրեր լրատվական ծրագիրն է եթերում, բարև ձեզ։ Թշնամին օղակել է Սև լիճը, առաջացել 3-4 կիլոմետր, տնավորվել շահեկան դիրքերում, որտեղից դիտարկելի են Գորիսի ճանապարհները։ Մեր նկարահանող խմբի ռեպորտաժը Իշխանասարի մերձակայքից Վերիշեն գյուղի բարձրադիր դիրքերից։ Գորիսեցի տղերքի հետ շարժվում ենք գյուղ Վերիշեն, որ հասկանանք, ինչ է կատարվում Գորիսի գլխին։ Հովվինն էլ հանդիպեցինք ճամփին, չուզեց խոսել էկրանի առաջ, նա էլ բոլորի պես հոգնել է այս չավարտվող կապիտուլացիայից։ Սրանք կադրեր են Վերիշենի բարձրադիր դիրքերից, երեք գիշերն է Թշնամին մտել ու դիրքավորվել այդտեղ։ Շահեկան դիրքեր են վերցրել, ասում են մերոնք, որտեղից Գորիսի ճանապարհները տեսանելի վերահսկողություն են ստացել։ Այս ճանապարհը տանում է Սև լիճ, նայեք աջը թուրքերն են, ձախը թուրքերն են։ Եկերեն ասում ասամ մերն է, բայց սա իրանց չի, սա մերն է, Սև լիճի ովշի տարածքով իրանք են այս պահին, մերոնք էլ, չեն հեռանում, ասում ասամ մեր տարածքն է, դուք հեռացիք։ Լրջից իրանք անցեր են դեպի Երիշենի տարածք, սա լրիվ Երիշենի տարածքն է, այս ճանապարհն է տանում է Սև լիճ, իրանք հասել են ստե ովշի լինով կայնած են։ Սա մեր տարածքն է, ասում են ադրբեջանցիները ու կատեգորիկ հրաժարվում բանակցելուց։ Կորպուսի հրամանատարն է իր ազնակազմով, լրիվ ստեղ են տեղակալներով, տեսնակ ինչ է էլի։ Այսինքն այս պահին բանակցությունների են գնում։ Իրանք չեն բանակցում, ընդհանրապես մենակ ասում են հետ գնացիք, մերն է հետ գնացիք, ոչ մի ձևի չեն բանակցում։ Իսկ լավ, ինչ ա լինելու ես ամենից։ Դե չեմ իմանում, տեսնակ էլի, սպասեք տեսնակ։ Նեղ իրանք են մեկ ստեղ, ընդամենը քանի մետր ա, նայեցիք, հետ չեն գնում, ասում ա դուք գնացիք։ Քանի մետր ա։ Ընդամենը 50 մետր չկա, ավելի մերոնք էլ են 5 մետրի վրա կայնած ենք, չեն գնում հետ։ Ադրբեջանցիները հրաժարվում են բանակցել, իսկ պաշտպանության նախարարությունը 3 հաղորդագրություն է տարածում, թե բանակցություններ են ընդանում։ Մայիսի 12-ի Վաղարավոտյան ադրբեջանական զինուժը սահմանների ճշգրտման հիմնավորմամբ փորձել է որոշակի աշխատանքներ իրականացնել Սյունիքի սահմանային հատվածներից մեկում։ ՀԿԿ ստորաբաժանումների ձեռնարկած միջոցառումներից հետո ադրբեջանական զինվորականները դադարեցրել են այդ աշխատանքները։ Այս պահին ընթանում են բանակցություններ, ստեղծված իրավիճակը հարթելու ուղղությամբ։ Բանակցությունները կամ ապարդյուն են անցել, կամ առհասարակ չեն եղել։ Մեր նկարահանող խումբը 3 մինչև ուշ գիշեր Վերիշենի բարձունքում էր։ Ներքին տեղեկություններ պտտվեցին, որ ադրբեջանցիները հետ չեն գնացել։ Դեռ մի բան էլ ավելին, Սև լիճը ամբողջությամբ Ադրբեջան է դարձել։ Այս մասին լուրը ավելի վախայտնեց Սյունիքի նախկին մարզպետը Վահե Հակոբյանի խոսքով, մինչ այս Ալիևի ամենազոր GPS-ը Սև լճի միայն 30% էր վերահսկում։ Ին իմացած տեղեկություններով կրկնում եմ, մեզ ընդեղի հենակետը ընկերաշրջապատման մեջ, մենք իշխան գիտեմ ռուսները արդեն նոց կանում են ենտեղ, որպիսի տանեն մանակցուներ, իրաս դիմած ոչ չի դիմադրում, իրաս առաջ են գալիս, տենց կգաս հասնան Երևան, էտ է իրաս ուզած։ Ըստ մի շարք աղբյուրների, ներքին տեղեկությունների Սև լիճը ամբողջությամբ Թշնամու ձեռքում է, իսկ լրագրողներին այդ ընթացքում արգելում են նկարահանումները։ Հրամանատարական կազմից ասում են, հեռանան տարածքից նրանք, ովքեր քաղաքացիական հագուստով են, զենք չունեն, պատահականություն դժվար։ Ըստ էության ստացվում է, որ Հայաստանի ռազմաքաղաքական ղեկավարությունը հայկական զորք չի մցրել այս տարածք, բարձի թողի է մնացել, ուշադրանքիստ Թշնամին օղակել է Սև լիճը։ Մեծ Իշխանասար լեռան հյուսիսարևելյան լանջին ծովի մակերևույթից 2661 մետր բարձրության վրա է Սև լիճը։ Այն մեծությամբ երկրորդն է Սևանից հետո։ Լճի մոտ 70%-ը գտնվում է Հայաստանի տարածքում, համապատասխանաբար 30%-ը գտնվում է Ադրբեջանի տարածքում։ Հետևաբար, եթե նրանք առաջ են եկել, այդպիսով խախտել են Հայաստանի Հանրապետության պետական սահմանը։ Մեդիափորձագետ Նայիրի Հոխիկյանը քարտեզային բացատրություններ է տալիս։ Հա, այստեղ եթե Թշնամին կարողանա այն ու ամենայնիվ հաստատվել, դուք մեկ բանում վստահ եղեք, որ սա Երևան-Գորիս ավտոճանապարհն է, մայրուղին է։ Սա փաստացի ամբողջությամբ ընկնելու է դիտարկման տակ, և դուք, եթե փորձեք այսուհետ
Երևանից Վայոց ձորով հասնել Գորիս, դուք այս հատվածում եւս լինելու եք թշնամու դիտարկման տակ։ Փաստացի ստացվում է, որ թշնամին ոչ միայն տարածք է վերցնում վերահսկողության տակ, այլև նշանառության տակ Երևան-Գորիս մայրուղին։ Ինչ խոսք, իրավիճակը ճգնաժամային է։ Իրավիճակը առնվազն մերձ ճգնաժամային է, եթե չասենք ճգնաժամային։ Երևանից ըստ էության իրադրության էական փոփոխություն չկա եւ իրադրությունը շարունակում է մնալ նույնը։ ՆԱՏՕ-ի աջակցության եւ գնումների գործակալության ֆինանսավորմամբ Կարմիր խաչի ընկերությունը գործընկերների հետ հանրապետությունում իրականացնում է պայթուցիկ մնացորդների եւ ականների վտանգի իրազեկման ծրագիր։ Նպատակը բնակչության եւ առաջին հերթին աշակերտության շրջանում իրազեկվածության մակարդակի բարձրացումն է։ Պատերազմի պայթուցիկ մնացորդների ու ականների վտանգի իրազեկման ծրագիրը արդեն Սյունիքում տևական ժամանակ աշխատանք է տանում։ Ուսուցիչների հատուկ վերապատրաստումից հետո ծրագրում ընդգրկվում է նաև աշակերտությունը։ Կարմիր խաչի այս ծրագիրը մեկնարկել է մոտ 1 տարի առաջ ականաձերծման և ուտիլիզացիայի հիմնադրամի հետ համատեղ։ Նպատակ ունենք նվազեցնել պայթուցիկ զինամթերքով պայմանավորված դժբախտ պատահարների թիվը։ Այսինքն դա ուղիղ համեմատական է, երբ որ ազդագիր համայնքներում ապրող բնակչության իրազեկվածության մակարդակը վտանգի առարկաների եւ մասնավորապես նաեւ առավել անվտանգ վարքագծային կանոնների վերաբերյալ բարձրանում է, դա արդեն ուղղակիորեն հանգեցնում է դժբախտ պատահարների թվի նվազեցմանը։ Ծրագրի կարևորությունն ավելի արդիական է դարձել վերջին պատերազմի հետևանքով եւ իրականացվում է սահմանամերձ Գեղարքունիքի, Տավուշի, Սյունիքի ու Վայոց ձորի մարզերում, ընդգրկում է 35,000 շահառու։ Սյունիքում մենք ունենք ավելի քան 44 թիրախային դպրոց, որտեղ մենք այս վերջին սկսած 2020 թվականի սեպտեմբեր ամսվանից տարբեր ամենատարբեր միջոցառումներն ենք իրականացրել ու արդյունքում մենք իրազեկելու ենք, իրազեկվածությունը բարձրացնելու ենք ավելի քան 24,000 աշակերտի, հա։ Միայն Սյունիքի մարզում, որը առավել քան մեծ թվով ազդակիր համայնքներ ունի, այստեղ մենք աշխատելու ենք շուրջ 11,000 դպրոցահասակ տարեկի երեխաների հետ։ Կազմակերպիչները դպրոցականների բեմադրությամբ ներկայացրին ականապատ դաշտում հայտնվելու իրավիճակներ և դրանցից պաշտպանվելու միջոցներ։ Մենք մեծ խորհուրդ ենք ներդրել այս բեմականացման մեջ, քանի որ ցանկանում ենք, որ բոլոր բնակչությունը տեղյակ լինի եւ այդպիսի սխալները, ինչպես մենք ցույց տվեցինք մեր բեմականացման մեջ, չլինեն հանկարծ։ Ամենակարևորը պետք է իմանալ նշանները, պաշտոնական դեղին եւ կարմիր նշանները, պետք է իմանալ, թե ինչպես վարվել, ինչ պետք է անել, չանցնել, չգցել, չօգտագործել դրանք։ Պետք է ինչպես նաեւ իմանալ, որ ավերված շինություններ, այդպիսի չմշակված հողերում պետք չէ այսպես մանգալ եւ որևէ մի բան փնտրել։ Պայթուցիկ սարքերից եւ ականներից պաշտպանվելու լավագույն եղանակը իրազեկվածության մակարդակի բարձրացումն է։ Դա առավել կարևոր է գյուղամերձ վայրերում, որտեղ դեպքեր են արձանագրվել։ Այդ պատճառով ծրագրի հաջորդ փուլը հիմնական ուշադրությունը կբևեռի այդպիսի վայրերի վրա։ Հայկական Կարմիր խաչի կողմից իր առաքելության շրջանակներում միշտ իրականացվում են մարդասիրական աշխատանքներ, հա, ու նման ծրագիրը, այսինքն իրազեկվածության մակարդակի բարձրացումը դրանով դժբախտ պատահարների կանխարգելումը բնականաբար էլի մեր առաջնահերթությունների շրջանակում է։ Դրա համար մենք շատ կարևորում ենք մեր գործընկերությունը տարբեր կառույցների, մասնագիտական, փորձագիտական կառույցների հետ, ինչպես նաև մեր դոնոր կազմակերպությունների աջակցությունը, որովհետև ծրագիրը իրանից լայնամասշտաբ ծրագիր է իրականացնում, ընդգրկում է բոլոր ազդակիր մարզերը, բոլոր ազդակիր գյուղերը, իսկ այս մասշտաբի առաջնահերթ ծրագիր հնարավոր չի իրականացնել առանց այս բոլոր կառույցների ջանքերի ու ռեսուրսների համատեղման։ Սահմանամերձ գոտիներում ականապատ դաշտերի մակերեսը գնահատվում է 17,000 քառակուսի մետր։ Ականաձերծման կազմակերպումը եւ իրականացումը տևական ժամանակ է պահանջում, ուստի առաջին հերթին խիստ կարևորվում է իրազեկելը։ Երեք ադրբեջանցիները անարգել ներթափանցել են Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածք։ Իշխանությունը դեպքի առնչությամբ իրարամերժ հայտարարություններ տարածեց, այնուհետև թիրախավորեց այն լրագրողներին ու լրատվամիջոցներին, որոնք բարձրաձայնել են տեղի ունեցողի մասին։ Պաշտոնական լրահոս
հակասող հայտարարություններ, ապա շնորհ հակադարձումներ մեր հաջորդ ռեպորտաժում։ Մեդիա տերոր, ապա տեղեկատվություն, թե տեղեկատվության իսպառ բացակայություն։ Երեք առավոտից ամբողջ համացանցը լրատվական դաշտն ու տարբեր լրագրողներ ահազանգում էին։ Սյունիքում Սև լճի հատվածում իրավիճակը մտահոգիչ է։ Ադրբեջանցիները նշթապանցել են Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածք և դիրքավորվել։ Իշխանականներն էլ ակտիվորեն լցվել էին այս լուրերի հերքմանն ու թիրախավորել այն լրատվականներին, որոնք բարձրաձայնել էին խնդրի մասին։ Պաշտոնական աղբյուրներն էլ որոշ ժամանակ անց, այնուհանդերձ, ինչ որ կծկտուր տեղեկություն հայտնեցին, սակայն վերևներում իրավիճակի միանգամայն այլ գնահատական ունեին։ Մայիսի 12-ի վաղ առավոտյան ադրբեջանական զինուժը սահմանների ճշգրտման հիմնավորմամբ փորձել է որոշակի աշխատանքներ իրականացնել Սյունիքի սահմանային հատվածներից մեկում։ Հայկական ստորաբաժանումների ձեռնարկած միջոցառումներից հետո ադրբեջանական զինվորականները դադարեցրել են այդ աշխատանքները, այս պահին ընթանում են բանակցություններ, ստեղծված իրավիճակը հարթելու ուղղությամբ։ Ավելի ուշ հայտնվեց ազգային անվտանգության ծառայության հաղորդագրությունը։ Եթե ըստ պաշտպանության նախարարության ադրբեջանական զինուժը Հայաստանի Հանրապետություններ ներթափանցել ընդհանմենը սահմաններ ճշգրտելու նպատակով, ապա ըստ ԱԱՑ-ի պաշտոնական հաղորդագրության լրատվամիջոցներում տարածված տեղեկությունները չեն համապատասխանում իրականությանը։ Ճիշտ է, ազգային անվտանգության ծառայությունը արհեստավարժորեն խոսել էր միայն ընթացող մարտերի մասին, ոչ մի խոսք այն մասին, որ ադրբեջանցիները եկել ու տնավորվել են Հայաստանի Հանրապետության տարածքում։ Ազգային անվտանգության ծառայությունը պաշտոնապես տեղեկացնում է, որ Սյունիքի մարզի տարածքում մեկնարկած ու ընթացող մարտերի վերաբերյալ զանգվածային լրատվության միջոցներով և սոցիալական ցանցերում տարածվող տեղեկություններն իրականությանը չեն համապատասխանում։ Ազգային անվտանգության մարմինները դարձյալ հորդորում են զերծ մնալ ոչ պաշտոնական ու չճշտված տեղեկությունների տարածումից և ապավինել բացառապես պաշտոնական լրահոսին։ Ճիշտ է, խոսքը հենց այն պաշտոնական լրահոսի մասին է, որը պատերազմի օրերին, ընդհուպ մինչև նոյեմբերի 9-ը հաղթելու սին խոստումներով, կիրակրում էր ժողովրդին։ Սյունիքի մարզպետ Մելիքսեթ Պողոսյանն էլ ադրբեջանցիների կողմից Հայաստանի Հանրապետության պետական սահմանը հատելու ահազանգերի վերաբերյալ փաստինֆոյի հարցինի պատասխան ասել էր. Հայաստանի Հանրապետության պետական սահմանի որևէ խախտում չի կարող լինել, դա անհնարին բան է, ես եմ ասում։ Արդեն երեկոյան այնուհանդերձ Պողոսյանը հրաժարվում է սեփական խոսքերից, լրատվամիջոցին մեղադրելով դրանք խեղաթյուրելու մեջ։ Փաստինֆոն այսօր հրապարակում է խոսակցության ձայնագրությունը։ Չի կարա այդպես բանը, չի կարա պետական սահմանը որևէ մի խախտում լինի, դա աննարի բան է, ես եմ ասում։ Լրագրողական համայնքը այնուհանդերձ փորձում էր բոլոր հնարավոր խողովակներից հավաստի տեղեկություն ստանալ։ Շատերի ձեռքում էին հայտնվել տեսանյութեր, թե ինչպես է ադրբեջանական զորքն անարգել հատում Հայաստանի Հանրապետության պետական սահմանը։ Ազգային ժողովի պաշտպանության և անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Անդրանիկ Քոչարյանն էլ լրագրողների հարցերից նեղսրտած, բայց կորցրած տարածքի առումով շատ հանգիստ տոնով ասում է. «Ընդամենը մի հատ դիրք էր»։ Չպահպանվող բարձունք։ Ասում են 3 կիլոմետր, 5 կիլոմետր, ընդամենը մի հատ դիրքը։ Ոչ մի առաջ չկա այդ դիրքը։ Մի հատ բարձունք է այդտեղ։ Այդ բարձունքը ըստ էության իրենք ընդվորում չպահպանվող բարձունք է, եթե բարձունքներ դիրքային, բաբա ամենտեղ կա։ Քոչարյանի հայտարարության վրա զարմացել է նրա գործընկեր և նախկին կուսակից Սոֆիա Հովսեփյանը։ Նա նախիշեցրել է, որ երբ 2016 թվականին Սերժ Սարգսյանը կորցրած տարածքների մասին ասաց ոչ կարևոր նշանակության տարածք, չներեցին նրան։ Երեք իմ գործընկերն է ասել 3 կամ 5 կիլոմետր է, մի դիրք ոչ կարևոր բան։ Ու այնքան հանգիստ, որ կարծես մի հատ էլ զարմացել է, թե ինչու ենք այսքան մտահոգ։ Կարող ենք ուշադրություն չդարձնել, դե մի դիրք է էլի, այն էլ մարդ չի եղել, եկել վերցրել են։ Հարց. Ինչու մարդ չկար։ Ուշագրավ էր նաև այն, որ իշխանական բուրըն հերքումներին զուգահեռ պարբերաբար պաշտոնական տեղեկություններ էր տարածվում այն մասին, որ Հայաստանի Հանրապետության արտգործնախարարը հեռախոսազրույց է ունեցել Ռուսաստանի Դաշնության իր պաշտոնակցի հետ, քննարկելու Հայաստանի Հանրապետության սահմանին տեղի ունեցած միջադեպը։ Այնուհետև Ռուսաստանի Դաշնության իր պաշտոնակցի հետ հեռախոսազրույց է ունենում Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարը, կրկին նույն թեմայի առնչությամբ։ Սակայն իշխանական քարոզիչներն ու իմ քայլական պատգամավորները համառորեն շարունակում էին ապաշնոր հակադարձումները։
Մասնավորապես իշխանական պատգամավորներից մեկը, նախկինում անհայտ լրագրող, ներկայում անհայտ պատգամավոր, Արթուր Հովանիսյանը գրառում է անում, թիրախավորելով մի քանի լրատվամիջոցի, այդ թվում իր նախկին աշխատավայր Պարաթիվին, ասելով թե մեր ժողովրդին մեդիա տերրորի են ենթարկել, իսկ իրականությունն էլ պատգամավորի վարդագույն ակնոցից անդին հետևյալն էր. Ադրբեջանական զինուժը սահմանների ճշգրտման հիմնավորմամբ փորձել է որոշակի աշխատանքներ իրականացնել Սյունիքի սահմանային հատվածներից մեկում։ Այսինքն, ստացվում է, որ ադրբեջանցիներն եկել էին ընդամենը սահման ճշգրտելու։ Իսկ անհյուրընկալ հայ լրագրողներն ու մարզի համայնքի ղեկավարները աղմուկ էին բարձրացրել։ Իսկ կեսգիշերն անցել ի վերջո հայտնվում է երկրի առաջին դեմքը։ Վարչապետի ԺՊ Նիկոլ Փաշինյանը ազգային անվտանգության խորհրդի նիստը հրավիրում եւ հայտարարում. Սև լիճ տեղանքում ադրբեջանական կողմի գործողություններն անհանդուրժելի են։ Դա ոտնձգություն է Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի նկատմամբ։ Այսինքն օրվա ընթացքում ընդամենը սահմանի ճշգրտում համարվող գործողությունը արդեն կեսգիշերին համարվում է լուրջ ոտնձգություն։ Այսինքն, պաշտոնապես հաստատվում է, որ Ադրբեջանը մտել է Հայաստանի Հանրապետության միջազգայինորեն ճանաչված սուվերեն տարածք և խորացել 3.5 կիլոմետր անարգելք։ Թուրքագետ Վարուժան Գեղամյանը Facebook-ում գրում է. Հայաստանի Հանրապետությունը դադարեց գոյություն ունենալ որպես պետություն և որպես անկախ աշխարհաքաղաքական միավոր։ Կա պարզագույն բանաձև. Եթե սահմաններդ չես վերահսկում, ուրեմն այդպիսի սահմաններով պետություն չկա։ Հայաստանի Հանրապետության հաշվեքննիչ պալատը հրապարակել է 266 էջանոց զեկույց, որտեղ տեղ են գտել սոցապնախարարությունում հայտնաբերված խախտումները։ Դրանք վերաբերում են 2019 թվականի հունվարի 1-ից մինչև դեկտեմբերի 31-ն ընկած ժամանակահատվածին։ Խախտումները թալանի դասական օրինակ են։ Մանրամասները տեսանյութում։ Եթե ընտրությունը էտա, մենք հանդուրժում ենք թալանը, թե չենք հանդուրժում, մենք չենք կարող հանդուրժել։ Թալան չհանդուրժելու մասին նոնստոպ աղաղակող կառավարության անմիջապես քթի տակ կամ ավելի ճիշտ հենց կառավարության շրջանակում պարզվում է պարբերաբար ու հետևողականորեն թալան է իրականացվել։ Իշխանությունը թալանի մասին, իհարկե, նախկինների թալանի մասին խոսում էր նաև այն ժամանակ, երբ աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունում խախտումը խախտումի հետևից էր լինում։ Հեղափոխական իշխանությունը 2019 թվականի հունվարի 1-ից մինչև դեկտեմբերի 31-ը ընկած ժամանակահատվածում թույլատրել է անթույլատրելի խախտումներ, որոնք այս պահին գտնվում են դատախազության ուշադրության կենտրոնում։ Բայց ես հիմա ապշած եմ, տեսօր ապշած եմ, թե Հայաստան կոռուպցիան ինչ ծավալների է։ Ժամանակին թալանից ապշահար լինող Փաշինյանն այսօր լռում են ներկա չարաշահումների մասին։ Հիմա մի քանի օրինակ։ Ըստ հաշվեքննիչ պալատի 2019 թվականի օգոստոսի 10-ին մահացել է մի քաղաքացի, որը մահից 2 օր անց պրոթեզավորվել է եւ նաեւ դիմում է գրել։ Պետական ծրագրով լսողական սարքեր եւ հաշմանդամի սայլակներ են ձեռք բերվել ու հայտնաբերվել է, որ 67 շահառուներ երկրում չեն եղել, ընդ որում դրանցից 40-ը մինչեւ 2019 թվականը լքած է եղել Հանրապետությունը։ Նույն ծրագրով պարզվել է նաև, որ սրունքի պրոթեզավորման վճարները 59,000 դրամով ավելի են եղել, քան նախատեսված եղել մրցութային ծրագրով և կնքված պայմանագրում։ Բայց ես հիմա ապշած եմ ուղղակի։ Ապշել կարելի է, կամ անհնար է չապշել, երբ պարզվում է, որ տուն ինտերնատի 11 բնակիչների անունով կատարվել է օրենքի խախտումներով անշարժ գույքի գործարքներ, որոնցից 10 առանց խնամակալի մասնակցության, այդ թվում տուն ինտերնատում բնակվող շահառուն, որը գլխավոր տնօրենի պարզաբանմամբ չի լքել տուն ինտերնատը, բայց 2019 թվականի մայիսի 2-ին և 2020 թվականի օգոստոսի 15-ին գործարքներ է կնքել կադաստրի կոմիտեում և արդյունքում վաճառել է իր անշարժ գույքը։ Եղել է նաև դեպք, որ 2019 թվականի փետրվարի 6-ին մահացել է քաղաքացի, սակայն մահից հետո ժառանգություն է ձևակերպվել և նորից կադաստրում գործարքներ են կատարվել։ Այսօր ապշած եմ, թե Հայաստան կոռուպցիան ինչ ծավալների է։
Թալանը չհանդուրժող իշխանությունը արձերն թոշակ է տվել երկրից 12 ամիս բացակայած անձանց և դա արել է առանց լիազորագրի։ Առատ պարգևավճարներով հայտնի կառավարությունը նույնիսկ աչք է փակել այն դեպքի վրա, երբ աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունում հենց այդ նույն պարգևավճարները ստացել են արձերը։ Ավելին, անհայտ անձինք գումար են աշխատել նաև թաղման նպաստների միջոցով։ 6 հոգու աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունը վճարել է ավելի քան 20 միլիոն դրամ։ Հենց այդ անձանց անունով ձևակերպվել է 103 թաղման նպաստի դիմում։ Ստեղ են տարել կերպնին։ Միջազգային լուրեր, Եվրամիությունը այն կարծիքին է, որ Ռուսաստանի Դաշնությունը փորձում է աստիճանաբար կլանել և դե ֆակտո ինտեգրել Դոնբասի այն հատվածները, որոնք ներկայում չի վերահսկում Ուկրաինայի կառավարությունը։ Այս մասին ասվում է Եվրամիության Իրանթամ երկրներին ներկայացրած փաստաթղթում։ Միևնույն ժամանակ փաստաթղթում ներկայացվում են այն տարբերակները, թե ինչպես ամրապնդել Ուկրաինայի կայունությունը ռուսական ագրեսիային հակազդելու հարցում։ Միջազգային մյուս լուրերը տեսաշարով։ ԱՄՆ նախագահ Ջո Բայդենն իսրայելա-պաղեստինյան հակամարտության սերման ֆոնին հայտարարել է, որ Իսրայելն իրավունք ունի պաշտպանել իրեն, երբ իր տարածքում հազարավոր հրթիռներ են թռչում։ Գազայում զոհերի թիվը հասել է 83-ի, իսրայելական կողմն ունի 7 զոհ։ Մենք միանշանակ պատրաստ ենք և միշտ պատրաստ ենք եղել, Իրանի արտգործնախարարը հայտարարել է Սաուդյան Արաբիայի հետ հարաբերությունները կարգավորելու մտադրության մասին։ Երբ և որտեղ նրանք ցանկանան, Մադուրոն հայտարարել է, որ պատրաստ է հանդիպել ընդդիմության ներկայացուցիչների, այդ թվում նրանց առաջնորդ Գուայդոյի հետ։ Մարզական լուրեր, Ա սերիայի առաջնությունում Ռոման հյուրընկալվեց Նորենցա չեմպիոն Ինտերին և պարտություն կրեց 1-3 հաշվով։ Հյուրերի միակ գոլը գրանցվել է Հենրիխ Մխիթարյանի հաշվին, որով առաջնությունում նրա խփած գնդակների թիվը հասավ 11-ի։ Հայ ֆուտբոլիստը խաղում բարձր գնահատականի արժանացածների թվում է։ Մարզական մյուս լուրերը տեսաշարով։ Մադրիդի Ատլետիկոն 2-1 հաշվով հաղթեց Ռեալ Սոսիեդադին, ևս մի քայլ կատարելով դեպի չեմպիոնի կոչումը։ Պարի Սեն-Ժերմենը միայն 11 մետրանոց հարվածաշարի օգնությամբ առավելության հասավ Մոնպելիեի նկատմամբ և դուրս եկավ երկրի գավաթի եզրափակիչ։ Գերմանիայի գավաթի եզրափակիչում կհանդիպեն Լայպցիգը և Դորտմունդի Բորուսիան։ Օդերևութաբանների կանխատեսմամբ մայիսի 14-ին կեսօրից հետո առանձին շրջաններում սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ, առանձին հատվածներում հնարավոր է կարկուտ, օդի ջերմաստիճանը էապես չի փոխվի։ Լուրեր, լրատվական ծրագիրներ եթերում, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, մինչ նոր հանդիպում։